Մոսկվայում ավարտել են հայ-թուրքական բանակցությունները՝ մանրամասներ։ Հարաբերությունների քարխավարման շրջ 13 տարի անց Մոսկվայում կայացած հայ-թուրքական բանակցություններն ավարտվել են այնtéվելը 1.5 ժամ։ Այս մասին հայտնում է թուրքական NTV հեռուստալիքը վկայակոչելով դիվանագիտական աղբյուրներին։ 13 տարի անց Մոսկվայում կայացած թուրքական բանակցություններն ավարտվել են Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլըչի հանդիպումը հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Ռոբերտ Ռոբինյանի հետ տևելը 1.5 ժամ։ Հաղոր մեհրոստալիկը Արդեն նշել էինք որ այսօր Հայաստանի եւ Թուրքիայի պատվիրակությունները ժամանել են Մոսկվայում Ռուսաստանի արտգործնախարարության ընդունելությունների տուն երկու կողմ հարաբերությունների կարկավարման շորջ բանակցությունների համար 2021 թվականի դեկտեմբերին Թուրքիայի արտգործնախարար Մեվլութ Չավոշօղլուն ասել էր որ Հայաստանի հետ հարաբերությունները կարկավորելու համար կողմերը շուտով փոխադարձաբար կնշանակեն հատուկ ներկայացուցիչներ ինչպես նաեւ կբացվի Չարտերային ճվերտ Երևանի հետ Նախարարը նշել է որ Անկարան դիտարկում է Թուրքական եւ հայկական ավիաներությունների հայտերը Ստամբոլ-Երևան-Ստամբոլ թռիճքների համար Թուրքիայի տրանսպորտի եւ ենթակառուցվածքների նախարար Ադիլ Կարա Իսmailօղլուն հայտարարել է, որ թուրքական Pegasus ավիաներությունը մոտորերի սկսսկսի թռիճքներ իրականացնել Ստամբոլի եւ Երևանի միջեվ։ Թուրքիա եւ Հայաստանի սահմանը փակե 1993 թվականից Անկարայի նախաձեռնությամբ երկկրների միջեվ բարթարաբերությունների ծածկան են հանդիսանում մի շարք հանգամանքներ, որոնք վերաբերում են նավորապես Ղարաբաղի հարցում ադրբեջանական դիրքորոշման անկարային աջակցությունը եւ 1915 թվականի ոսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին Հայաստանի հետ նոր սկիզբ турկական թերթի անդրադարձը Թուրքական հորի հետ իշխանամար թերթի կայքը հատուկ ներկայացուցիչների հանդիպումից ընթանուր անդրադարձ է կատարել հայ-թուրքական հարաբերությունների ղեկավարմանը փոխանցում է երմենի հաբերը Հայաստանի հետ նոր սկիզբ ողջվածում հիշեցնելով որ այսօր հարաբերությունները կառավարելու գործ ընդհանաց սկսելու համար մոսկվայում տեղի կունենա հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը հորի է ուշադրությունը հրավիրում այն հանգամանքի վրա որ դրանից առաջը հն վերածրեց թուրքական ապրանքների ներկ Իսկ Թուրքիան քրիչքի թուլտվություն դրամադրեց հայկական FlyOne Armenia ավիաներությանը։ Սրանք ցույց են տալիս, որ Կառավարման գործընթացում առաջնահերթությունը տրվելու է տնտեսական հարաբերություններին։ Ներկայացուցիչներն այսօր նախ կներկայացնեն երկու երկրների դիրքորոշումները։ Ինհետև է Երևան, որ դրական պատկերի դեպքում ամենակարևոր թեմաները լինելու են Գյումրի-Կարս երկատկցի ու հայ-թուրքական սահմանի վերաբացումը։ Մասնագետները տեսակետ են հայտնել այն մասին, որ հայկական կողմը դրական օրակարգը չքախտարելու նպատակով օրակարք ճիբերի 1915-ի դեպքերի հարցը գրում է հուրի եթը գալով հետագա քայլերին հոդվածի հեղինակը նշում է որ հաջորդիվ բանակցություններ կլինեն երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման շուրջ սակայն այս մակարդակում անկարան Երևանից որոշ պահանջներ ունի դրանցից առաջնայինները լինելու են հայաստանի Թուրքիայից տարածքային պահանջներ չունենալու մասին պաշտոնական հայտարարությունը ինչպես նաև 1915-ի դեպքերը օրակարք չբերելը այլ դրանք պատմամբանի հանձնաժողովին փոխանցել Օդվացում համապատականե անցկացված ներկայիս ու 2009-ի կարգավորման գործընթացների միջև նշվում է, որ այս օրվա հանդիպումը ավելի հուսադրող է, քան 13 տարի առաջվանը, քանի որ 44-րդ պատերազմի արտյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել Հայաստանի կողմից օկուպացված տարածքները եւ դրանով իսկ արդեն միշտ կարևոր խոչընդոտ վերացել է։ Անդրադարձ կա նաեւ հատուկ ներկայացուցիչների կենսագրությանը, որտեղ ասվում է, որ Թուրքիան ներկայացնելու է Փորձարու դիվանագետ, Լիբանաննում, Ճապոնիայում եւ ԱՄՆ-ում տեսបាន պաշտոնավարած Սերդար Խլըչը իսկ Հայաստանը ներկայացնելու է 9-ամյից Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի տեղակալի պաշտոն զբաղեցրած ներկայում խորհրդարանի փոխոսնակ Ռուբեն Ռոբինյանը, որն ընդհանրապես 32 տարեկան է։ Նշվում է, որ այս վերջին հանգամանքը ՀՀ-ում քննադատությունների առիթ է տվել, սակայն իշխանություններնի պատասխան հայտարարել են, որ Ռոբինյանը կատարելու է Երևանի ցուսումները եւ որևէ փաստաթղթի ստորագրման դեպքում կոնենա ՀՀ կառավարության հավանությունը։ Դրանից հետո համառոտ անդրադար 1991-ից այս կողմ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում տեղի ունեցած զարգացումներին, մասնավորապես Թուրքիայի կողմից ՀՀ անկախության ճանաչման ԱԾՏՀ-յում ՀՀ-ին, որպես դիտորդ հավիրելon արձանագրությունների գործընթացին ու 44-օրյա պատերազմից հետո ստեղծված նոր երկխոսության միջավայրին։ Կարգավորման գործընթացի հաջող ընթացքի դեպքում սահմանամերձ շրջանների զարգացման մասին է լάσվում է, որ 1993-ին փակված Սահմանային անցակետը կենսական նշանակություն ունի Կարսիբ արհեստավորների ու արվետրականների համար։ Հոդվացի հեղինակը մեջբերել է նաև Աքիակայի արհեստավորների ու արվետրականների կոոպերատիվի ղեկավար Ելդրեմի APP-ին տված հարցազրույցի այն հատվածը, որը նա ասում է, որ հայաստանի հետ սահմանը նրանց համար դեպի աշխարհ բացվող միակ պատուհանն է։ Верчում անդրադարձը կատարվում օրերս Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետություն զինված ուժերի դիրքերի վրա կատարված հարձակումներին, դրանք ներկայացնելով, որպես Հայկական կողմի իրականացրած սադրանք։ Այս համատեքստում նշվում է, որ մտահոգություն կա wrapperEl գետնի վրա տեղի ունեցող բացահասական զարգացումները կարող են ազդել դիվանագիտության արձանագրած դրական զարգացումների վրա։